Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մենք ցավոք սրտի ստանալով շատ մեծ ժառանգություն սովետական միությունից, եսի նկատում գիտա-տեխնոլոգիական, տեխնիկական ոլորտի մասով, շատ մեծ ժառանգություն բարձր որակավորմամբ, շատ լավ ինժիներներ, գիտնականներ եւ այլն, մենք ապաշնոր ձևով վատնեցինք հիմնական մասը, ասենք այդ պոտենցիալը ստեղծելու համար հարյուրավոր միլիարդ դոլարներ էին անհրաժեշտ եւ խաղաղ պայմաններ, որ ստեղծեինք, դա ստեղծվել էր, ասենք, սովետականության ժամանակ, այդ ոչ թե մտածված, այլ ուղղակի տենց ստացվել էր, որտեղ ես միշտ նշել եմ, որ Հայաստանը, երբ որ մցվեց սովետական միության կազմի մեջ, նա մցվել է որպես ռեզերվացիա, ոչ ինքնաբավ պետություն, նրանից անջատվել են բոլոր կոմունիկացիոն բանը, հատվածներ, այսինքն հողատարածներ, որտեղ մենք ճանապարհներ ունենք եւ այլն, եւ ուղղակի դեպքերի բերումը բերեց նրան, որ ասենք պետք է ռազմաարդյունաբերական կոմպլեքսը զարգացնել սովետական միության, իսկ հայերը այդ կտրվածքով ամենա ընդունակ հատվածը դուրս եկան սովետական միության մեջ, որտեղ ես կարամ ցուցանիշներ բերեմ, ասենք այդ էլեկտրոնիկայի արտադրության որ մասը եղել է Հայաստանում, ինչ մասնա դրա եղել բարձրորակ, ինչ մասը մնացած երկրների համար, կտեսնենք, որ Հայաստան իսկապես այդ իմաստով շատ լավ բնակցություն ունեցել, պատրաստ այդ գործերով զբաղվելու։ Այս անցած 30 տարիներին, ասենք տեսեք, ովքեր են եղել գիտության, կրթության, ոլորտի կազմակերպիչներ եւ այլ, բոլորը միտումնավոր կամ առանց հասկանալու քայքայել են, չկա, ասենք, մի հատ դրական դիպված չեմ հիշում, ընդ որում եղել եմ բազմաթիվ կուսակցություններից այդ ղեկավար պաշտոններում, բայց մենք այդ ընթացքում ըստ էության կորցրել ենք հանրակրթական դպրոցը, որտեղ ասենք այդ ռեֆորմների արդյունքում ուղղակի քարուքանդարվել այն հիմնական կրթական համակարգը, որը էֆեկտիվ տասնամյա կրթություն էր տալիս, պատրաստում էր, ասենք, բավական հաջող կադրեր, որոնք հետո շարունակում էին հինգամյա կրթությունը համասաններում եւ ուրիշ ինստիտուտներում, և հիմնականում, ասենք, բավական լավ պոտենցիալով կադրեր էին ստեղծում։ Հիմի այս բոլորը ավերված է, թղթերով ոնց որ թե ամեն ինչ կարգին է, այսինքն, ինչպես հայտնի պրեզիդենտներ ասում, թղթերով ամեն ինչ օրինական կարգին տեղը տեղին։ Ես ճիշտ ասած, որ երեք թերթում էի, այսպես լրատվությունը մի հատ հետաքրիր դիպվածի հանդիպեցի, չգիտեմ, դա դրական համար էլ թե բացասական։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։